Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Ավանեսյան, մենք երական մեջ չենք ուզում նկարել, ուղղակի չէ, դե հասկացա։ Ես ձեզ չի ասում դրա համար, ես իրեն եի ասում։ Չէ, կապ չունի, հիմա դե տենց դեպքա, դες հաճախ են մոտենում քաղաքացիները, ես ընդհանուր այսօրվա նիստի կոնտեքստում եմ ուզում դες հարցնել, Փաշինյանը որ Զարյանը որ որևէ բան չի փոխվել իր համբերության բաժակը գծվել է, իհարկե ոնց հասկացավ չէ ուժայիններին է ուղված, բայց կա ընդհանուր դժգոհություն, որ բոլոր ոլորտներին է վերաբերում եւ ինչի՞ց է ընդհանուր դժգոհ Նիկոլ Փաշինյանը։ Դե ես կարծում եմ մշտապես պետք է ուշադիր լինել, թե քաղաքացիների մոտ ընդհանրապես փոփոխությունների նկատմամբ ինչպիսի վերաբերմունք կա, եւ վարչապետն էլ բարձրաձայնում է, որ քաղաքացիների գոհունակությունը արդարության ընկալման մասով բավարար չէ, ու մենք պետք է անենք ամեն ինչ, ամբողջ կառավարությունը, որպեսզի այդ գոհունակությունը բարձրանա։ Մի բան, բայց ոնց որ այն չի կանում, էլ ընդհանուր կառավարությանն է վերաբերում, որ գոհունակություն չկա, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը 6 տարի ան շատ պիտի անել ավելի շատ, պետք է անել ավելի ժամկետների մեջ հստակ ձևով։ Ձեր մասով անա ձեր ոլորտի հետ կապած շուրթ հերացումներ տեսնեք, որ մի բան պակասեք հայ եւ ձեզանից էլ է դժգոհ Նիկոլ Փաշինյանը։ Ես ինքս մտածում եմ, որ պետք է ավելի շատ աշխատել եւ հնարավորինս մեր քաղաքացիների ակնկալիքները բավարարել։ Օրինակ ձեզ հաճախ են մոտենում տարբեր քաղաքացիներ կառավարության նիստից հետո ինչ-որ հարցերով առողջապահական։ Այս մասով կա թերացում, սխալ այս տարիների ընթացքում, որ չի շտկվել, դրա համար անդադ մոտենում են նախարարին, որ նախարարելուց է խնդիրները։ Դե գիտեք, ցանկացած դեպքերում է լինում է, որ մարդիկ անհատական որոշակի խնդիրներ ունենում են։ Ես չեմ կարծում, որ դա այսպես բացառիկ բան է եւ մեր երկրի համար։ Դա նորմալ ընդունելի տարբերակ է, որ քաղաքացին ինչ որ անհատական խնդրով նաեւ մոտենում է։ Բայց ընդհանուր առմամբ իհարկե նաև բուժօգնության ոչ այն հասանելիությունը, որ մենք կարողանում ենք ապահովել, եւ մեր ծրագրերով իհարկե ամեն տարի ավելացնում ենք, բայց դեռ չունենք ամբողջական ապահովում։ Իդեպ հիմա Նիկոլ Փաշինյանը, որ դժգոհում է իմ համբերության բաժակը լցվել է, ես անդադ գալիս եմ, ասում եմ, խորհրդակցություն եմ անում, գնում եմ, ծափեք տալիս, էլի որևէ բան չի փոխվում։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի խոսքը լուրջ չի ընկալվում կառավարության անդամների կամ կոնկրետ պատասխանատուների կողմից։ Նրա խոսքից թռում են, թե մատների արանքով են նայում այդ հանձնարարականներին, ի՞նչն է խնդիրը, թե պրոֆեսիոնալ չեն մոտեցում։ Հստակ այսօր եւ տվեց հանձնարարականներ, եւ կարծում եմ, որ ավել մեկնաբանել։ Ամեն ինչ պաշտոնանկություններ հետեւեն դրան, որ ունեմ ավել մեկնաբանելու որևէ բան։